ժամ առ ժամ աճում է լարվածությունը Իսրայել-Լիբանան սահմանին։ Ըստ իսրայելական լրատվամիջոցների, Թել Ավիվում երեկոյան ազդանշաններ են հնչել, նախազգուշացրել հրթիռային հարվածի սպառնալիքի մասին։ Շարունակում են հարվածները Համասի ու Հեզբոլահի թիրախներին։ Ուր կհասնի լարվածությունը, ինչ է սպասվում։ Հայ լրագրողը հայտնում է, թե արտասահմանցիներն արդեն լքել են Լիբանանը, մեծ բախումն անխուսափելի է։ Միջակայքը շատ լարված է ու ամերիկական արդեն բանակը նավերը գտնվում են այդ տարածքներում ձովի մեջ։ Հիմա դե ճիշտ է, որ աշխարհը նայում է ինչա կատարվելու այնտեղ, լավ բան չի սպասվելու ու եթե շարունակվի, ինձ թվում է Հեզբոլան եւ ունի այդ հնարավորությունները, միսայլներ ունի, որ գարա Հայֆա քաղաքի վրա գրագի, եթե էտի անի, ուրեմն Իսրայելը պատասխանի ոնց արեց 2007-ին, Բեյրութի օտակայինը գրմպագոցի ու Լիբանանը ամբողջովին։ Ֆրանսահայ լրագրողի խոսքով Լիբանանի սահմանին օրական մի քանի զոհ է լինում, տուժում են նաև խաղաղ բնակիչները։ Լիբանանում մեծ պատերազմի վտանգն ամեն վայրկյան օդում կախված է, մտահոգ են նաև հայաշատ համայնքի մեր հայրենակիցները։ Ըստ Նիկոլյանի, դեռ չգիտեն ինչ են անելու, եթե պատերազմը նոր թափ ստանա։ Հայերը շատ մտահոգ են, ովքեր մնացել են այնտեղ։ Այո, հայկաղուտը մտահոգ է, հանդիպում ունեցա վեհապար Արամ Արաչինի հետ, այդ թեմայով էլ խոսացին քաղաքին։ Լիբանանի հարավում Իսրայելի արձակած հրթիռի հետևանքով օրեր առաջ զոհվել էր Ռոյթերզի վիդեոթղթակիցներից մեկը։ Եվս 6 լրագրող վիրավոր էր, այդ թվում Լեո Նիկոլյանը։ Դեղ իմ ամենամոդիկ ընկերը մահացավ, 6 վիրավոր ձաներ, նրանց մեջ 2 Reuters, 2 Agence France-Presse-ից, ես բախտս բերավ, քանի որ մի քիչ հերացել եմ գեսրոպեով, որպեսի ջուր խմեմ այդ արևիդակ, երբ պայտում եղավ։ Դե շատ թեթև վնասված կունեցա, բայց ես լավ փորձա, տեխնիկան փչացավ, տեսնում են ավտոների վրա գրված է պրեսա, երբ տեսնում են մեր պրեսայի գլխարկները, որ գրված է պրեսա, երբ տեսնում են այստեղ գրված է պրեսա ու ինադու մասնավոր գրագում են պրեսայի վրա, դա ինձ համար ոնց որ գոչվում է war crimes, նշանակում է պատերազմի հանցագործություն, երբ գրագում եք շտաբօգնությունի վրա կամ լրագրողների վրա։ Նիկոլյանը համոզված է, իրենց ուղղությամբ հարվածը ոչ թե պատահական էր, այլ ծրագրված, և Եվրոպան մեծ աղմուկ կբարձրացներ, եթե զոհված կամ վիրավորված լիներ ոչ թե լիբանանցի, այլ օրինակ ֆրանսիացի կամ ուկրաինացի լրագրող։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։